Ինչպես նա ձեր հարաբերությունները։ Հարաբերությունները շատ լավ։ Իմ ունեցած տեղեկությունները դու Կարենը շփում ես։ Հա, ես գիտեի դա այս հարցնելու։ Հա, Կարենի հետ չկա ոչ մի կապ։ Ամենքից նեղաց կոտ մարդը։ Դիմավորենք նրան։ Նստեք։ Ձեր ցերքը հիմա դեռ հայկական հումորի զարգերակին է։ Հիմա ամեն ինչ կարելի է, բայց ոչինչ դեղի ունենի։ Մի անգամ էլ օգտագործման հումոր է այդ պահին, ստորի բան ոնց որ էֆեկտ ունեն, էլ է 15 վայրկյանանով։ Որն էր 32-ի փլուզման պատճառը։ Դե ճանաչում, փառք, ֆինանսներ։ Հիմա կարողանում ես որպես հեռուստադիտող նստել էկրանի առաջ կամ YouTube-ը միացնել ու նայել հայկական ժամանակակից հումոր։ Ոչ։ Մոլեսարենը քեզի կտամ կլղկվես պոզիցիա։ Արա շուտ։ Դե լացի մարդը վտանգավոր է, որ երբ որ ունի վերլուծելու ունակություն։ Էս աշխարհին պետք չէ տես մարդի։ Օվիա միջազգի քանյա դյուա հավաքեց, ես ինքը աստղա։ Տղան լաչակը կապած, դոշերը դրած, հումոր անջի։ Օ կանի իսա։ Մեկ քանի մարդ է։ Դուք ակտիվորեն ներգրաված եք նաև նախընտրական տարբեր քարոզարշավներում։ Կար ընկալումը պատասխանատվության այդ քաղաքական ուժի, իրենց գաղափարների։ Չէ, այդքան խորացած չէ։ Հաղորդման հովանավորներ՝ Lions Partners Insurance Agency, Venus Gifts Խանութ սրահ, Joy Tours and Travel, Chocolate Counter Ռուշակեղենի խանութ, Mirage Banquet Hall, MX Motors Lounge and Leasing, Dr. Violeta Mayelian, Kerusus Սննդի պատրաստման եւ առաքման ծառայություն։ Հատուկ շնորհակալություն Vertigo Event Venue ռեստորանին, AY Ծաղկի սրահին։ Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը։ Ես շնորհակալ եմ, որ դուք շարունակում եք մեկնաբանել, կիսվել ու բաժանորդագրվել YouTube-յանի մալիքին։ Այսօր ինձ հետ մի մարդ է, ում իմ սերունդը գիտի հումորի ժանրից, եւ իհարկե նա հեղափոխական է եղել հերուստա հումորի տեսանկյունից։ Ինձ հետ է Վահագն Գրիգորյանը։ Ողջույն, Վահագն։ Ողջույն։ Շնորհակալություն, որ ժամանակ ես գտել ու եկել ես այսօր այստեղ Տետատետի հյուր։ Շնորհակալություն նաեւ քեզ հրավերի համար։ Բագեպես դպրոցական էի, 32 ատամը իսկապես հեղափոխական էր, դա մի բան էր, որ մենք չենք տեսել, դա ստենդափ էր, այն էլ էկրաններից, այ ինչպես այդ պրոյեկտը բարձրացավ մեծ էկրաններ։ Դուպես դու դպրոցական էի, հա։ Մատաղ սերունդ եմ կրթել էլի, դե։ Գուցե մատաղ սերունդի չկրթվածության համար դուք եք մեղավոր։ Ոչ, ոչ, վառ ներկայացուցիչ չկրթված 32-ը նայել է, մեզ միշտ քննադատում էին սերունդի վրա եք ազդում։ Դե դա, ինչ ասեմ, դա այն տարիներն էր, որ այդ ֆորմատը ծնվեց Ռուսաստանում, Մոսկվայում, մեր հոնկելի, մեր հայերը։ Ու փորձեցինք այդ ամեն ինչ իրականացնել նաև մեզ մոտ։ Մենք արդեն այդ ժամանակ դրսում կավեները խաղացել էինք, պարտությունից հետո վերադարձանք ամենա հիմնական անձնակազմը, որը որ կար 32-ում։ Եկանք ու տենց որոշեցինք նաև փորձել վախերով, ամեն ինչով, բոլոր ռիսկերը հաշվի առնելով իրականացնել, կայացնել նաև Երևանում ունենալ նաև հումորի ակումբ, ակումբային հումորի վայր, այսպես ասեմ։ Այդ ակումբային ձևաչափը այդպեսին էլ, էլի։ Ակումբային հումորի ոսկե կազմը, Զալատոյ Սաստավի, եթե այդպես ասենք, դու էիր, Վաչեներ, Կարենը, Արմուշը ու գուցե մի քանի անուններ։ Արամ, Գարիկ, Արամը, Գարիկը եւ այլն, այո։ Զարա, Զարան անպայման։ Այդտեղ ես գայշտիկի տրուբիչկես լավ կզգամ, թե ով երբ է խմել։ Երկու առաջ երկու բաժակ բան եմ խմել, սփխեջեր, ինչ էր։ Ստեղը։ Ծխել ես։ Չէ, թարգել եմ ծխել ես երկու ամիս անց ծխել ես։ Վերից դու դես ինչ հոտ գուկա։ Ինչի։ Տրանդեզի վառած կալոսի հոտ գուկա, քսա չեմ ծխել։ Արդը չեմ ծխում ես ինչքան ժամանակ է դու։ Արդուր։ Հա։ Այստեղ։ Տղա ջան, հասկացան, որ դու Երևանցի ես։ Այդ առաջի խաղակեսին մաշտն էդ հնչի էր բերել, դաշտի կողքով տարել հասել էր քո տուգանային հրապարակին, ասի միջոցով տարել հասել, մագը քոկել էր ու երկը լսեիր։ Որը շատ հետաքրքիր հումոր ունի։ Ու շատ մարդիկ են եղել միջալոց 32-ում, որ մեզ հետ եկել են, միգուցե կարճ է տևել, բայց ոնց ասած այդ ոսկե կազմը այդպեսին էր։ Այսօր այստեղ եք շատերդ, դու Կարենը, այստեղ նաև Արմուշը, այստեղ նաև Տիգրանը։ Ինչպիսն է ձեր հարաբերությունները։ Հարաբերությունները շատ լավ։ Շատ լավ։
իմ ունեցած տեղեկությունները դու Կարենը շփում չես։ Հա, ես գիտեի դա էս հարցնելու։ Հա, Կարենի հետ չկա ոչ մի կապ։ Այ, չէ՞ որ ձեր համագործակցությունից շատ սիրուն մի բան ա ծնվել, պրոյեկտ ա ծնվել։ Ահա։ Ինչն ա պատճառը, որ այսօր դուք չեք համագործակցում։ Դե, մեր ջան, տենց ստացվեց, եկավ հասավ տտեղ, որ ուրիշ արժե համակարգեր էլ, երբ որ մեծանում ես, քո մոտ էլ ա, չէ՞, այդ համակարգն էլ ա էվոլյուցիա ապրում, տենց եկավ հասավ մի տեղ, որ էլ չկա շարունակելու, էլ ոչինչ անելու, ոչ մի բան էլ, վերջ։ Զուտ այդ ինքն էլ էր անհատականություն, ես էլ էի անհատականություն, երբեմն տենց շատ ստեղծագործական բախումներ էինք ունենում։ Հիմա երբ պատահաբար իրար տեսնեք կբարևեք։ Չի խանգարում այդ բարևը երբեք, այո, իհարկե։ Այն ինչ պիտի անենք, ոչ էլ գլուխ չենք ջարդելու, բա բարև։ Վերջի վերջո հուշեր կան, վերջի վերջո մի մեծ ժամանակահատված կա, վերջի վերջո կայացրել ենք մեկս մյուսին, չէ՞։ Ինչպիսիները, որ դա եղել է այդ պրոցեսը, դա եղել է զուտ ստեղծագործական։ Լավ, Կարենի թեման հասկացանք, մյուսների դեպքում այստեղ նայեք պարար թող է համայնքը, այսպես ակտիվ համայնք է, փող ունեցող համայնք է, փող ծախսող համայնք է, հետաքրքրված է տարբեր պրոյեկտներով, բայց ցավոք որևէ բան քո Արմուշի, Տիգրանի ու էլի մի քանի մարդու, ովքեր էստեղ են, չենք տեսնում, ձեր մտքով չի անցնում, թե կան խանգարող հանգամանքներ։ Մայր ջան, անցնում է մտներովս, իհարկե շատ մեծ համայնք կա, բավականի մեծ երկար տարիների, արդ քանի տարի կլինի մեր այս համայնքը ձևավորված, 40? Երևի ավել։ Երևի ավել, ու այս մեր ամբողջ համայնքում իմ ամենացավոտ, ես ինչքան արդեն գտնվում եմ այստեղ, այդ որոնումների մեջ եմ անգամ այսօր, մի գուցե եվ ես հաղորդումից էլ մի օր էլ մի հատ լավ լուր կլսենք, ով որ կնայ, այդ միջավայրը չկա, չկա այդ փոքրիկ այդ տունը, որը կկոչվի ինչ ասեմ, թատրոն թող լինի, թող ակումբ կոչվի, ինչ որ տարածք լինի, որը հատուկ նախատեսված է նման բանի համար, ոչ միայն հումորի համար, նմանկական ներկայացման համար, հյուր եկած ներկայացման համար, որ Հայաստանից գալիս է, այդ տեղը չկա։ Ես կհամաձայնվեի քո հետ, եթե չիմանայի, որ այդ միջավայրը ստեղծել ես Հայաստանում դու ու քո ընկերները, այն ժամանակ էլ չկար, դուք ինչ-որ գիշերային ակումբում էիք դա նկարում։ Բոլոր ակումբները ռեմոնտ անելով ման եմ եկել, սկսած ժուրնալիստների միությունից, մինչև ճարտարապետների միություն, որ այսօր ամենաուժեղ, լավ զարգացած տեղ-տեղի հիմա տես, դու ինքդ քո հարցին պատասխանում ես, դու ինքդ քո ընկերների հետ չեղած միջավայրում ստեղծել ես մի բան, որը այսօր շարունակվում է, մինչև այսօր դա շարունակվում է առանց քեզ, բայց դա քո ու քո գործընկերների դրած հիմքն է, ինչու այստեղ դա տեղի չի ունենում։ Դե, այստեղ մի քիչ այլ է այդ պրոցեսները, նա մի քիչ Հայաստան էր, մի քիչ Երևան էր, տենց գիտեին, ճանաչում էին օրենքները, չգիտեմ էլի, ամեն ինչ թույլ էր տալի, որ ազատ գործել, վերցնել, սարքել, այստեղ ամեն մի բանը մի հատ վերցնել, սարքելու համար տարիներով մարդիկ սպասում են, որ ինչ-որ բանի թույլտվություն կա, այսինքն այդ պրոցեսները դրանք են դանդաղեցնում, և երկրորդն էլ ընդհանուր ոչ միայն մենք արտադրողն ենք, բայց նաև մեզ պետք է այդ ուժը, որ կպնեն մեզ, մեկը կարող է ունենա առաջարկի, ես ունեմ այս տարածքը, եկեք այդտեղ կայացրեք այդ ամեն ինչը, ինչ որ պետք է եւ այլն, մենք էլ բերենք այդտեղ, ավլենք, սրբենք, մաքրենք, կամաց-կամաց ինքը դառնա այդ օջախը։ Դուք գտնվում եք իմ բնակարանի ամենասուրբ վայրում, խոհանոցում, ուր չի հայտնվում որևէ մեկը։ Ես միայնակ ապրող տղա եմ, ում ծնողները եւ ընտանիքի անդամները բնակվում են օվկիանոսից այն կողմ, եւ այդ իսկ պատճառով իմ սառնարանում մկները կախվում են։ Ես գտել եմ մի կազմակերպություն, մի ընկերություն, որը ձեր անհատական հայկական խոհանոցի ու ոչ միայն հայկական խոհանոցի լավագույն տարբերակն է, խոսքը կեր ու սուսի մասին։ Ես հիշում եմ, թե ինչպես էր տատս ասում կեր ու սուս, ու հասկանում եմ, որ ես գտել եմ տատիկիս պատրաստած ուտելիքը։ Նախ սկսենք կիսաֆաբրիկատներից, ձեռքի ոսկերչական աշխատանք ու ամենակարևորը իսկական տնական օրգանիկ հումքից, սա ինձ համար ամենակարևորն է։ Իհարկե կառուցվածքը պահպանելը ու համեղ ուտելը շատ դժվար համադրություն է, բայց այնուամենայնիվ կերուսուսի խոհարարների հետ ինձ դա հաջողվում է։ Եթե նշեմ, որ կերուսուսը ամենակարևորը, կարողանում է շատ որակյալ, շատ արագ կերպով
սնունդը առաքել, իսկ թե ինչ սննդի տեսականի եք ցանկանում ընտրել, կարող եք հենց նրանց Instagram-յան edge-ից գտնել։ Իդեպ նրանց գտել եմ Instagram-ով, մի անգամ փորձել եմ ու դրանից հետո իհարկե հասկացել եմ, որ իմ կյանքում կա միակն ու անկրկնելին, դա Կերուսուսն է։ Նրանք շաբաթվա համար կամ թեկուզ մի անգամյա պաստորեն ընթրիքի հատուկ ինչ-որ հանդիպման ընկերներով հավաքույթի համար պատրաստում են բազմաթիվ ուտելիքներ, ուտեստներ, ինչպես տաք ուտեստներ, այնպես էլ սառը ուտեստներ, ու արդյունքում դուք կարողանում եք բոլորին զարմացնել տնական ուտելիքով, տնական պաստորեն խավարտներով, ապուրներով եւ ամենատարբեր աղցաններով, ու միաժամանակ իհարկե բոլորը չեն հասկանում, որ դուք պատրաստել չգիտեք։ Ժողովուրդ, ես հիմա փորձեմ դասավորել իմ մի շաբաթվա ուտելիքը սառնարանում, որից հետո իհարկե ձեզ կպատմեմ, թե ինչպիսին է ուտելիքի համը, որակը եւ որ ամենակարևորն է դրա պատրաստման եղանակը։ Ես գիտեմ, որ դուք շատ եք վստահում ինձ, իսկ ձեր վստահությունը ինձ համար գլխավոր կապիտալն է։ Ես երբեք ձեզ խորհուրդ չէի տա փորձել մի բան, որում 100%-ով համոզված չեմ։ Կերուսուսի ուտելիքը առաջին հերթին որակյալ հունքից է պատրաստված, երկրորդ հերթին պատրաստված է ճիշտ բաղադրատոմսով, եւ որ ամենակարևորն է, դա պատրաստված է մայրիկի կամ տատիկի պատրաստած ուտելիքի սրտացավությամբ ու ջերմությամբ։ Այս ամենը իհարկե ձեզ համար բացահայտելու համար պարզապես մտեք Կերուսուս Instagram-յան edge, ընտրեք ձեր ցանկացած ուտեստը, պատվիրեք ու փորձեք։ Հասկացեք, որ տանը չպատրաստելը դեռ տնական ուտելիք չուտելու պատճառ չէ։ Բովանդակային առումով, Վահակ, ձեր ձեռքը, քո ու քո ընկերների հիմա դեռ հայկական հումորի զարգերակին է։ Օֆ Ով իծն է, այդպիսին է, ով մտածում է այդպես, միշտ էլ է զարկերակին է, իմա կապ չունի, որ էկրանին չես կամ ինչ-որ հաղորդման մեջ չես, չի նշանակում, որ զյո, վերջացավ հաղորդումը, վերջացավ հումորի ընկալումը, զգացողությունը, չգիտեմ։ Չէ, ընկալումը, զգացողությունը, դա բնազդային մակարդակով կարող է։ Ես հետևում եմ բոլոր ամբողջ աշխարհի հումորային ամեն ինչ, հա, հայկականից սկսած բոլորին էլ հետևում եմ եւ ուզում եմ իա այդ էվոլյուցիան, իա զարգացումները, ինչա մնացել, ինչա փոխվել, մենք ինչ ենք թողել, ինչն է մեզնից հետո շարունակվում կամ ինչը չի շարունակվում, ինչն են բերել նոր։ Այդ ամեն ինչը զա վերլուծվում է։ Եթե փորձենք ժամանակագրական առումով նայել հայկական ժամանակակից հումորը, դա սկսվեց 32-ով, հետո Վիտամին, հիմա արդեն Women's Club, արանքում իհարկե փոքր պրոյեկտներ կան։ Այդ շուտքում ասեմ, դա ակումբային հումորի սկիզբ ասեմ, ոչ այ ակումբային, որը դարձավ mainstream, դա ակումբային ասել չի լինի, դա ամբողջ հանրապետական հերոստալիքներով էր, այսինքն դա ակումբային չէ, արտադրվեց հերոստատեսության համար։ Ամեն դեպքում դա ժամանակակից հայկական հումորի ամենավառ պրոյեկտներն են, որոնք ամենաշատն են։ Եթե փորձում եք հարցնեք մարդկանց, բոլորը 32-ն են հիշելու Վիտամինը, հիմա արդեն Women's Club-ը։ Եթե փորձենք այդ ժամանակաշրջանները քննարկել մուշտարի աչքով, ինչպես ասում են, այ ինչպես կգնահատես ձեզնից հետո հումորը։ Դայ, եթե մեզնից մեր ժամանակ, օրինակ, կար դեր հերոստատեսությունը իր դրած օրենքներով, չի կարելիներով եւ կարելիներով, ստեղծագործող մարդու համար երբեմն այդ չիկարելները պետք են, որպեսզի դու աշխատես այդ չիկարելներին, ոնց շրջանցես, բայց էլի ուզում ես ասել, այն պրոցեսա տալի։ Հետո երբ որ եկավ չիկարելները, ինչ որ չկան, էլ ինչ որ չկա չիկարելի, հասկանում ես, ու նյութ չկա, այսինքն հիմա ամեն ինչ կարելի է, բայց ոչինչ չի տեղի ունենում։ Հիմա շատ միանգամյա օգտագործման հումորը այդ պահին ստորի բան ոնց որ էֆեկտ ունեն, էլ այդ 15 վայրկյանանոց ինչ որ բան է ու գնում, որ մի շաբաթ հետո էլ հետաս այդ համարը նայես, նույնպես ասես, որ այսինչ լա, արա այսինչ լա, չկա, այդի չկա։ Հա, դες հանուն արդարության պիտի ասեմ, որ 32-ի ու նաև Վիտամինի հին վիդեոները հիմա էլ ատի ծաղելի, բայց Women's Club-ի մի շաբաթ առաջվանը այսօր չի։ Ես միչև հիմա ես իմ channel-ի մեջ իմ համարն ու ինքը աճում է։ Դեռ մոխ ջուջ է ու կապոտա չի։ Այ որն էր 32-ի փլուզման պատճառը։ Մեծանում ենք, մեծանում էր մեր այդ նաև մեր կյանքը, եկավ հասավ մի կետի, որ
de ճանաչում, փառք, ամուսնանալ, ընտանիք, ֆինանսներ, շատ-շատ էինք մի պրոյեկտի մեջ, շատ-շատ էինք, մի 32-ով, մի 17-18 մարդ էր ապրում. Նայ, արի, դու շատ հերոստատեսային ես հիմա խոսում, որը իհարկե նորմալ է, ես էլ եմ այդպես, արի մի հատ YouTube-յան լեզվին ասենք, կադվինդ փոխի, շատ էիք ինչու, շատ էիք, որովհետև տեղ չկար ինքնաարտահայտվելու, շատ էիք, որովհետև փողը չէիք կարողանում կիսել, ի՞նչներ պատճառը. Այդ ամենը բերում է իր հետևանքներ. Համեն փողը քչացավ մեդիադաշտում, TV-ներում, սպոնսորսկի եւ այլն եւ այլն, ամեն ինչը ցեց ազդեցություն արել։ Իսկ մենք ամեն ինչ մենք էինք անում, սկսած տարածքից, վարձակալել, սկսած հնչյունային տեսագրություն, վիդեո, ամեն ինչ, բոլոր այդ ամեն ինչը այդ աշխատուժը մեր ուսերին էր, մենք էինք անում, մենք պատրաստի product էինք տալիս TV-ին։ Հավասար էր կիսվում փառքը ու գումարը, թե կային տոկոսային։ Դա չի կարա լինի այդպես, դա աշխատանքային process է։ Հա, ու մարդիկ այն առավոտից իր գում սցենարիստներ են, մարդիկ այն դերասանական անձնակազմներ, վերջիվերջո սցենարիստը պետք է մտածի, որ դա դերասանը խաղա։ Չէ, իհարկե, այնպես չի։ Պաստորեն փլուզման պատճառը փարքի, չէ, փարքը բոլորն են փարք ունեն, սիրում են, սիրված են, այնտեղ չկիսելու բան չկա։ Թեկուզ բաժանվելուց հետո էլ բոլորն են մնացին ամենակ իր փարքին, իր վաստակածին, ինչ ցաներ ու միջ ձեր ճանաչում են, այդպես էլ շարունակեցին, դա չի։ Դա մի քիչ այս տնտեսական գումարած ֆինանսականը եւ այլն էլ էս տեսակ խմորումների արդյունքեր ու երկրորդը իբր մենք ուզեցանք կիսենք երկու TV-ների վրա, փորձեինք ինչ որ ավելի շատ գումար բերել ապրելու համար։ Դուք տեղափոխվեցիք Արմենիա հեռուստաընկերություն, մյուս մասը տեղափոխվեց Շանթ հեռուստահալիք։ Ու նորից անկեղծ պիտի լինենք, Շանթի ժողովուրդը կարողացավ ստեղծել իմպերիա, դա վիտամինակումներ, Արմենիա հեռուստաընկերության ժողովուրդը չկարողացավ դա պահպանել։ Այ ինչու չկարողացաք պահպանել ըստ քեզ, որոնք էին պատճառները։ Դե ինչ որ տղերքը գնա, դա մեծամասնությունը գնաց, հա։ Ես ասենք 32-ում ես չեմ եղել, չեմ ասում, ֆանատներ չեմ ունեցել այնպես, որ վերնաշապիկը կճղեր իմ համար, հա, բայց Արմուշ, Արամեն Պետրի, Գարիկ, Վաչը, դիմ այդ մեծ բանակը, որ գնաց այնտեղ ու այդ բանակով տղեկը շարունակեցի։ Մենք ավելի շատ ստեղծագործող ու սկիզբ դնող մարդիկ ենք, հա, մենք եկանք, փորձեցինք նոր սերունդի հետ, նոր 32 հավաքել, նոր կաստի, միշտ այն, որ դժվար ճանապարհ, նոր դեմքեր, հա, որոնք այսօր կան, այդ ժամանակահատվածում են, ասենք, մեզ միացել Ռաֆո, Անդո, Արսենը Գրիգորյան, Պոնչը, Զիրոյան Վահե եւ այլ, այս մարդկանց ենք վերել։ Ու դա միշտ այդ բարդ process-ներն է, էլի, դրա համար մերը միշտ այդպես այդ ռիսկային վիճակներն էր։ Արել ենք 2 տարի, 3 տարի, ինչքան գիտեմ, նոր սերնդի, նոր դեմքերի հետ փորձել ենք այդ ամենը տալ իրենց։ Էլի փորձնական, էլի լիքը պրոյեկտներ, 3 պատն ենք փորձել պահել, 2 եթերաշրջաններ, եթե չեմ սխալվում, 3 պատը, որը դարձյալ ահռելի մեծ նախագիծ է։ Ու այդպես շարունակեն, որ բարդ ճանապարհն ենք ընտրել, անելու, արարելու, ստեղծելու, այնուհետև թատրոն իր ներկայացումներով, էլի գրել ստոպ ներկայացում, այնտեղ չգիտեմ մանկական ներկայացումներ, այս ճանապարհը, իսկ այնտեղ մի հատ ոսկե լավ միջինն է, լավ դեմքերով ճանաչված, բայց տղերքը պետք է այդ ամեն ինչը ավելին պահեին։ Հիմա կարողանում ես որպես հեռուստալիտող նստել էկրանի առաջ կամ YouTube-ը միացնել ու նայել հայկական ժամանակակից հումոր։ Ոչ, թողնիցներ են, բոլորի հետ էլ կապ ունեցել եմ, միանց կյանքում, միանց ստեղծագործում, ոչ, չէ, չի լինում, չգիտեմ, ինչ կաղա, մատուցման արվեստ, որ այդրանք չկան, էլի, սենց չասեմ եմ, որ սենց մեր ժամանակ ուրիշ էր, չէ, եմ, որ նու արտիստը չկա, արտիստը։ Ողջույն, մեր ծրագրերի ընթացքում մենք մշտապես ներկայացնում ենք ձեզ լավագույնը, որը առկա է շուկայում։ Այսօր ձեզ ենք ներկայացնելու Chocolate Counter կոչվող ֆիրմային շոկոլադները, որոնք անկեղծորեն իմ ամենասիրելին են։
լինի դա տանը հյուրասիրության, պարզապես նվերտալու, թե ուղակի օրվա ընթացքում կյանքը էլ ավելի քաղցրացնելու և դոլչե վիտա զգացողություն ունենալու համար, chocolate counter-ը լավագույն տարբերակներն է։ Հիմա պատմեմ, թե ինչու է chocolate counter-ը իմ ամենասիրելի։ Նախ առաջին հերթին հումքը մշտապես բնական է, այն ներմուծվում է Լիբանանից և պետք է նշել ամենակարևոր հանգամանքն այն է, որ շատ արագ է ներմուծվում օթանավով, ընդհանրապես մի քանի օրվա ընթացքում, արդյունքում հումքը չի հասցնում հնանալ և միաժամանակ պետք է նշել, որ առկա է 150-ից ավել տեսականի։ Սա քաղցր ուտող մարդու համար իսկական դրախտ է, մենք խանութում եղել ենք, դիտում եք այժմ կադրերը, պիտի ասեմ նաև, որ խանութում ինքներդ կարող եք հավաքել, ահա այսպիսի բաքսեր, ահա այսպիսի տուփեր, ամենատարբեր շոկոլադներն օգտագործելով և սա ամենալավ նվերն է, որ կարող է լինել քաղցր սիրող մարդու համար։ Միաժամանակ իհարկե նշեմ, որ ամբողջ Միացյալ Նահանգների սահմաններով առաքումը հնարավոր է, իսկ այն, որ chocolate counter-ը լավագույն շոկոլադն է, որը առկա է շուկայում, դա ասում եմ ես ձեզ ինքս, հավատացեք ինձ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Mirage Banquet Hall-ում, որը այստեղ Լոս Անջելեսում լավագույն հանդիսությունների սրահներից մեկն է։ Իմ կարծիքով այստեղ են աշխատում ամենալավ մասնագետները, ամենաճիշտ ու ամենավորակյալ սպասարկում ապահովելու։ Այստեղ է նաև լավագույն ուտելիքը, իսկ սրահը պարզապես ամենաանթարցակներից մեկն է առանց անգամ խանգարող սյուների, որոնք այդքան խանգարում են սովորաբար միջոցառումների ընթացքում։ Դիլի դա հարսանի կնունք, ծնունդ, մի խոսքով այն ամեն ինչ մենք սիրում ենք տոնել հայերով, ապա զանգահարեք այս հեռախոսը համարով ու համոզվեք, որ սա առաջարկվող լավագույն որակն է ու ուշադրություն, ամենամատչելի տարբերակը շուկայում։ Զանգահարեք այն հեռախոսը համարով, որ տեսնում եք էկրանի ներքևի հատվածին ու կհամոզվեք, որ այստեղ ձեզ տալիս են ամենաէժան, բայց ամենավորակով արդյունքը։ Մենք փոխել ենք մեր գները և ամենալավ գնով դուք ստանում եք maximal value, այսինքն բարձր որակի ուտելիք, ամենալավ սպասարկում, modern venue և այս ամեն ինչը North Hollywood-ում, որ շրջանները թարմացել են և մոտիկը համ Granada Hills, համ Glendale, համեցեք։ Այ ո՞նց է ձեր փոխհարաբերությունները ժամանակակից ստենդափ արտիստների հետ։ Նորմալ, շատ լավ։ Շատ լավ։ Այդ ասպարեզում ամեն ինչ նորմալ։ Ես Հայաստանում էի, բոլորին էլ տեսել եմ, բոլորին էլ հետները զրուցել եմ, ամեն մեկի հետ ու ինչա պետք, ո՞նց է պետք, ամեն մեկը իր ձևն ու նյանիշան իր սիրողն ունի, որը որ մի քիչ ուրիշ են իրանք արդեն ժամանակնա փոխվել, մի քիչ դրա հետ էլ պետք է հաշվի նստենք էլի, բայց դե կուզենամ ավելի տենց մասնագիտական արտիստիկ ավելի լավ էլի։ Խոր էլի, խորը հումորն է, մնայուն։ Լավ, հումորի թեման հասկացանք։ Բաներ եմ ուզում։ Փորձենք անցնել այլ թեմաների եւս։ Բեմը քո կյանքի կարևորագույն հատվածներից մեկն է։ Այ ի՞նչ գործունեություն ես ծավալել ու շարունակում ծավալել բեմի ոլորտում։ Այստեղ եւ Հայաստանից արի փորձենք սկսել, շարունակել ես։ Հայաստանից դե շատ շուտվանից է սկսվել, մեր ջան, 99-ից, հա, 99-ից Հայաստանում եմ։ Արդինի ստուդիան։ Արդինի ստուդիայից սկսած դպրոցական կավենի լիգա, որ 10 թիմեր ուրեմն չեմ մոռանում։ 10 թիմեր, 10 թիմի համար սցենարը գրում էի, 10 թիմին խաղացնում էի, 10 թիմին գնահատում էի։ Բայց դա շատ մեծ փորձ ձեռք բերելու, այնտեղ այնտեղ Արմուշի հետ արդեն Zoe FM աուդիո այդ նախագիծներ, մանկական էլի հումորային հաղորդում ունեինք, երաֆաս, երալաշի տարբերակներ հայկական, երկուսով էր գնում։
Ու այդպես շատ է, հետո եկանք սկսեցինք քաղաքային միջոցառումները, վերջի զանգերը, Երևանի, Երևանները։ Դե այդ մասին է ուզում նաև հարցնել, դուք աննկարագրելի մեծ ազդեցություն եք ունեցել հանրային ճաշակ ձևավորելու ու երիտասարդությանը ուղղորդելու հարցում, բազեներից սկսած, որոնք այս բազեները ամենակարևոր երիտասարդական հավաքներն էին, որ տեղի էին ունենում, ես ինքս ինձ համար այնտեղ հայտնվել երազանքի նման մի բաներ ու երբ հայտնվել էի, ինձ երջանիկ էի զգում։ Ձեզ մի ամբողջ սերունդ էին վստահել, հիմա երբ հետ ես նայում այդ սերնդին ու այդ ժամանակաշրջանին, գոհ ես ձեր արած աշխատանքից։ Միանշանակ, նախ այդ սերունդն էլ է գոհ, հիմա այդ սերունդը շատ մեծ մարդիկ են, շատ լուրջ տեղերում, նաև ամբողջ աշխարհով սփռված, այնպես չկա աշխարհում մի անկյուն, որ գնա մի հատ բազայական ընկեր չլինի, որ կապի մեջ չլինենք կամ չճանաչեն կամ չհիշացնի, եթե չհիշեմ էլ ասում, ես ինչ յոգատից ես, ես ինչ էի անում բեմի վրա, ես էի ասմունքում կամ ես իմ նկարն էի արել, հիշում ես եւ այլն։ Դա ոսկե սերունդ էր, դա շատ ուժեղ սերունդ էր, շատ ամբողջ աշխարհից հավաքված, այնտեղ գիգանտ դեմքեր դուրս եկան եւ մնացին հայկական շոու բիզնեսում նույնիսկ։ Ռազմիկը, Ամյան Ռազմիկ բազայից է սկսել ու ինքը շահեց գնաց Մոսկվա, Խալաթյան Ավոն, տաղանդավոր ընկերը, կարաոկեում էր Ավոն այն ժամանակ, այտենց տաղանդի կտոր եկա բազե ու այտենց Եվ այդպես լիքը շատ-շատ մարդկանց։ Վահագ, ես միշտ պես վերջես փորձում հասկանալ, ինչով է պայմանավորված, որ այն ժամանակ հեռուստատեսության, մեդիայի, ընդհանրապես հանրային ճաշակի վերաբերյալ կար պատասխանատվության զգացում։ Այսօր դա չկա։ Այ ինչը երբ կորավ, ինչը մենք բաց թողեցինք։ Խելացի մարդը վտանգավոր է, որ երբ որ ունի վերլուծելու ունակություն, այս աշխարհին պետք չէ այդպես մարդիկ։ Դա այդ լվանալը է դա։ Ով որ ոնց է, որ մի բան փոխվում է, որ մնացել է ինչ-որ մեկը, ասում են կամ մեր խաղն ես խաղում խաղա, կամ գնա, պետք չի քո նման մասնագետը կամ ուղեղը եւ այլն եւ այլն, կամ մեր խաղը պետք խաղաց, մեր խաղի օրենքներն էլ էսա, պետք չի մեզ ուղեղ, մենք ինչ ասենս դու արա, երբ որ մարդն էլ ունի ուղեղ, ինքը չի կարող ույան ինչ ասեն, ինքը անի դա, լքում է ամեն ինչը։ Այդ ժամանակ անմիջապես աշխարհն այդպես դարձել պետք չեն։ Նայ, այդ ժամանակ ձեզ ակնհայտորեն իշխանությունները օգնում էին անել ձեր գործը կամ նրանք դիմում էին ձեզ, որպեսզի դուք օգնեք իրենց երիտասարդությանը ճիշտ ըստ իրենց ճիշտ ուղղորդելու հարցում։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ բազեն երկրորդ նախագահի Ռոբերտ Քոչարյանի նախագիծն է եղել։ Երբ հիմա ասում ես, որ մարդկանց այլևս պետք չեն մտածող ուղիղներ եւ այլն, դա քաղաքական կոնտեքստ ունեցող պատասխան է, թե դա կապ չունի քաղաքականության հետ։ Դու ամբողջովին արդեն քաղաքականացված է ամեն ինչ, հետո բայց հա գալիս է հանգում է դրան։ Ամեն ինչն այդպես դարը։ Այն ժամանակ այդ երիտասարդությունը, այդ հավաքվելը, իմիջիալից ասեմ, առաջի 1-2 հավաքներն էր, որ այտենց անշահախնդիր, անկողմնակալ հավաքներ էին։ Չկուսական, կուսակցականացված, հասկանում ես, նո հետո դա ավելի շատ այտենց փչացավ, բայց մինչ այդ այդպեսին էր։ Քաղաք ամեն ինչի վրա քաղաքականությունն ազդեցություն չէ, որ ամեն մեկը գալով բերում է իր քաղաքականությունը, իր մարտավարական քաղաքականությունը, այսպես ասեմ, ովքեր են իան պետք, իա շուրջը, որ ինչպես տանի իր կառավարումը։ Հաջորդ կառավարությունները, հաջորդ իշխանությունները ինչ որ բան տեղի տվեցին, ինչ որ բաց թողումներ կային ըստ քեզ, որ եկավ հասավ ես իրավիճակին, թե դա դու գլոբալ ես նայում հարցին ամբողջ աշխարհում։ Որ եկավ հասավ ես վիճակին, չէ, զուտ ինչ վերաբերում է մշակութային առումով, բաժանումը շատ սխ, շատ վատն էր, երբ որ մարդկանց արած, դրած, ապրած կյանքը բավականին հիմքերի վրա, դա գունավորել, ինչ որ այնց, չգունավորել, սևս սպիտակացնել ու ցեխոտել, հանել դուրս, հին ասել, ու բա նորը ինչ ա սկսվել, իսկ որն ա նորը, հլը նորը ասեք, նա պետք ա փոխանցեր էկողին, մշակութային եմ ասում, մնացած ինչ չէ տակրվում։ Դուք ակտիվ որ դասախոսը մեծ պետք լինի, մի քիչ անցած լինի, ես ուսանողին տա, որ ես էլ վերցնեմ, շարունակեմ, դու կտրի քանի դասախոսական կազմը, ասենք դավայ գուլյատ ենք անում երեխեք ջան, ով ինչ ուզում է,
ով իա միջազգից քանի հատ view-ը հավաքի, всё ինքը աստղա։ Ինչա անում կապ չունի։ Տղան լաչակը կապած, դոշերը դրա հումոր անում։ Օ, քանի հիսա, լնե քանի մարդ է նա։ Բերեք իրան։ Կփրկի հեսա մշակույթը մեր։ Ո՞վ է նա։ Միջանցքից, ո՞վ այդ։ Ու վերջ։ Դուք ակտիվորեն ներգրաված եք նաև նախընտրական տարբեր քարոզարշավներում։ Մեր ջան, հա, դա նախընտրա, գիտես, ես միշտ ասում եմ, լավն է եղել։ Ես ինձանից բան եմ ներկայացրել։ Հա, դա չենք հերքում, որ դες լսում եք։ Գտնում են ի՞նչ անում քաղաքականությունը, գտնում է այն մարդկանց, ովքեր որ ինձից բան են ներկայացնում, որպեսզի իրանք հավաքեն, իրանք կան բանած, թե չէ առանձին քաղաքական գործիչը անհետաքրքիր մարդ է։ Էսթետիկ բժշկությունը ոչ վիրահատական գործընթացները այսօր հատկապես Լոս Անջելեսում ապրում են իրենց լավագույն ժամանակաշրջանը։ Պետք է նշել, որ այս առումով կարևոր է ոչ միայն հումքը, թե ինչով է աշխատում մասնագետը, այլ կարևոր է նաև պրոֆեսիոնալ բժիշկը։ Իմ ճանաչած լավագույն մասնագետներից մեկը բժիշկ Վիոլետա Մայլյանն է, ով այսօր մեզ հետ է։ Շնորհակալություն, որ քո ոչ աշխատանքային օրը մեզ հետ է անցկացնում։ Վիոլետա, այսօր խոսելու ենք այն հրաշքների մասին, որ սովորաբար տեղի են ունենում այս կլինիկայում։ Վիոլետա, նախ պատմենք այն մասին, թե որքան երկար ես դու ինդուստրիայում, չնայած երիտասարդ տարիքին, եւ պետք է նշեմ, որ ես քեզ մոտավորապես արդեն 6-7 տարի է, ինչ գիտեմ, եւ հասցրել եմ օգտվել եւ քո ծառայություններից, եւ իմ բոլոր ծանոթներին ու ընկերներին խորհուրդ եմ տվել այցելել քեզ, իսկ մեր համայնքը գեղեցկացել է լավելի։ Ինչպես ամեն ինչ սկսվեց։ Հենց քո ասածի պես, ես սկսել եմ մոտ 7 տարի առաջ։ Իմ համար շատ հետաքրքիր աշխարհ է գեղագիտական աշխարհը, միշտ սիրել եմ նկարչություն, միշտ մամաս ինձ խորհրդատվել այդ աշխարհի հետ առնչվեմ, բայց ինքս բժիշկ լինելով ու շատ սիրելով գիտությունները, չեմ պատկերացրել, որ այստեղ կգտնվեմ այսօր, քո հետ զրույց կունենամ։ Հիմնականում շատ եմ սիրում բժշկությունը, իմ մասնագիտությամբ ես ընտանեկան բժիշկ եմ։ Միշտ սիրել եմ գեղեցկություն, սիրել եմ նկարչություն, սիրել եմ գեղագիտություն, ու միացնելով բժշկությունը եւ գեղեցկությունը ստացել ենք այս աշխարհը, որ հիմա ես վայելում եմ եւ հույսով եմ իմ հաճախորդները նույնպես վայելում։ Պետք է ասեմ, որ այստեղ դուք կգտնեք ամենանորարարական եւ տեխնոլոգիաները եւ նյութերը, բայց միաժամանակ ինձ ամենաշատը ինչն է դուր գալիս այս կլինիկայում, որ Վիոլետա Մալյանը փորձում է այնպես անել, որպիսի պարտադիր չէ ցանկացած նորամուծություն իր մոտ լինի։ Դա պետք է լինի մասնագիտորեն վստահելի միայն եւ ինչ-որ ժամանակաշրջան փորձ անցնելուց հետո։ Եվ շատ հաճախ, օրինակ նորարարությունների տարբեր դրսևորումներ մասնագիտորեն դուր չի գալիս Վիոլետային եւ նա հրաժարվում է այս կամ այն պրոցեդուրան ընդհանրապես անել։ Եվ այդ նաեւ նշեմ նկարչուհու ձիրքը շատ ակնհայտ է, որովհետև դու մարդու դեմքին մշտապես նայում ես համաչապության, գեղագիտության տեսանկյունից եւ երբեք չափը չես անցնում։ Փորձում չանցնել։ Հիմա անցնենք մյուս սենյակները եւս ցույց տալու համար։ Հոլիվուդյան աստղերից մինչեւ մեր տեղական արտադրության հայ արտիստները, հասարակ տնային տեսուհիներից մինչեւ հայտնի Beverly Hills-յան կանայք ու մասնագետներ, նրանց հետ դու աշխատում ես, բայց ինչն է ինձ դուր գալիս, սիրելի հետևորդներ, այդ ամենը շատ կոնֆիդենցիալ է եւ երբեք անգամ ինձպես մտերիմ մարդուն, Վիոլետան այլ մարդու էսթետիկական գաղտնիքները չի բացահայտում։ Հիմա խոսենք բոլոր ծառայություններից, որոնք այստեղ արվում են։ Professionalism-ը շատ կարևոր մասնիկ է իմ մասնագիտության մեջ, բժշկության մեջ մեր ընդունված է, որ ամեն ինչը լինի բժշկի եւ հաճախորդի միջեւ, այսինքն դա ամերիկյան ստանդարտներով շատ կարևորագույն մասերից է։ Ես office-ում օգտագործում եմ հիմնականում Botox եւ Juvederm, այդ բրանդային երկու բրանդներն եմ օգտագործում եւ նախընտրում եմ այդ երկու բրանդները իրենց որակի համար, որոշել եմ, որ դրանք ամենալավագույնն են եւ դրանք եմ օգտագործում հիմնականում։ Ամենակարևոր հանգամանքը ինձ թվում է այս էսթետիկ բժշկության մեջ չափի զգացողությունը չանցնելն է։ Ես այս տարիների ընթացքում շատ մասնագետների հետ եմ առնչվել, հաճախ կադրում աշխատելով նաև տեսնում ենք մարդկանց, ովքեր անցնում են չափը եւ բոտոքսի, Juvederm-ի եւ այլ պարագայում,
ինչն է անկեղծորեն պիտի ասեմ, ինձ հիացնում Վիոլետա Մայլյանի մասնագիտության եւ արած աշխատանքի հարցում այդ չափի զգացողը միշտ պահպանելն է։ Շատ հաճախ տղամարդիկ էլ, որովհետեւ տղամարդը եւս ցանկանում է էսթետիկ տեսք ունենալ, օրինակ չեմ ճակատի կնճիռները հարթել եւ այլն։ Այս պարագայում դա երբեք չի նկատվում, աչք չի զարնում, բայց այնուամենայնիվ աչք շոյում է։ Իսկ կանանց պարագայում ընդհանրապես Վիոլետա Մայլյանի եւ բարձր մասնագիտական բժշկական պրոֆեսիոնալիզմը եւ էսթետ լինելու հանգամանքը, այդ նկարչի աչքը, ինչպես ասում են, ակնհայտորեն երևում է։ Այստեղ կան նաեւ նիհարելու պրոցեդուրաներ, այսինքն ամենանոր տեխնոլոգիաները, չէ՞, Cool sculpting եւ այլն, դա եւս փաստորեն այս կլինիկայում հնարավոր է անել։ Այո, խորհուրդ եմ տալի հաճախորդներին ուղղակի զանգահարել մեր օֆիս, մենք ունենք անվճար խորհրդակցություն, որի ընթացքում են կարողանում ենք ավելի ճիշտ հասկանալ տվյալ մարդու կարիքները։ Ու եթե դրա կարիքը չկա, ինչ որ կամ procedure-ը անելու ենք ապարդյուն ու ինչ որ լավ արդյունք չենք ստանալու, ավելի բարձրացնելու ենք խնդիրը, ես մի շատ անկեղծ եմ իմ հաճախորդների հետ, երբեք կարիք չունեն անելու այն բանը, եթե իրանք 100%-անոց գոհ չեն լինելու արդյունքից։ Իմ ամենակարևորագույնը համարում եմ դա, որ հաճախորդները շատ գոհ մնան իրենց արդյունքներից։ Դե ինչ կոնտակտային տվյալներն ունեք, ես իսկապես հասկանում եմ, որ բոլորիս համար բժշկական հարցերը էսթետիկան ամենակարևորն է եւ երբեք ու երբեք ինձ թույլ չէի տա բժշկության հարցում ձեզ տալ մի խորդ, որի հարցում ես 100%-ով վստահ չեմ։ Իսկապես մի քանի տարի շարունակ ես այցելում եմ Վիոլետա Մայլյանին եւ պիտի ասեմ, որ դա լավագույն արդյունքն է, ինչ ես կարող եմ համեմատել այլ մասնագետների հետ, այնպես որ համեցեք այս կլինիկա։ Դա բոլորը գիտակցում են, դա Ամերիկա չենք հայտնաբերում, բայց միաժամանակ նաև կար ընկալումը պատասխանատվության այդ քաղաքական ուժի, իրենց գաղափարների, իրենց տարող քաղաքականության վերաբերյալ։ Դուք զգում եք, որ դուք փիար եք անում մի բան։ Չէ, այդքան խորացած չէի։ Այս վերջին տարիներին եմ, որ ասենց մի քիչ իսկ ընտրվելուց հետո, երբ լինում էին սխալներ, այդ սխալները երբ ինքներդ նկատում էիք, ձեր մեղավորության զգացում ունենում էիք։ Չեմ ուզեցել իմ վրա տենց վերցնեմ այդ պարտավորվածությունը, որ իմ ասելով է այդ ամեն ինչը եղել։ Մենք այդ ամեն ինչ ուղղակի գեղեցիկ ենք անում, համերգեր վարում ենք, կամ այդ էր, մենք այդքան չէի խորացած, որ կարան դա, հետո մեծացա, հասկանում ես, որ հա կարա իր դու էլ տենց բայց դες գլոբալ սխալների տենց առաջ ես չեմ հիշում, որ տենց կանգնել ենք, էլի։ Եթե ես հարցը կարող եմ տալ, գուցե շատ անձնականը կարող ենք շրջանցել, ո՞րն էր պատճառը ընտանիքով միացյալ նահանգներ տեղափոխվելու։ Ոչ մի բան։ Պարզապես միապաղաղությունն ու վակումը, այն որ մայր ամեն ինչ որ արել ես, ու էլ ինչ անեսն ես մանգալի, հորինում ես քո համար մի հատ պրոբլեմ, որ դա փորձես հաղթահարել ու բանալ, ամեն ինչ որոշեցին գալ տեղափոխվել ուղակի, տեղափոխվել այլ միջավայր, այլ հարթություն, այլ գույներ, այլ մարդիկ, վերջ-վերջո ստեղել են հայությունն, դե հիմա մշակութային գործի նաև գործը նաև այդ ամեն ինչ կամուրջան էլ կապել, հիմա ստեղից էլ մենք այնտեղ կտանենք։ Գլոբալ առումով դուք ընտանիքով շարունակում եք նույն ոլորտում մնալ, դու շարունակում ես միջոցառումներ վարել եւ այլն, հաղորդումներ է իր այստեղ վարում հեռուստաալիքներում, կինը շարունակում է պարուհի գործունեություն, այո, բայց միևնույն է մասշտաբները այն չեն, ինչ դուք սովոր եք, ինչ մենք սովոր ենք, այդ ափսոսանքի զգացողությունը չկա, երբ դու հասկանում ես, որ դու մի ամբողջ երկրի կենտրոնական հեռուստաալիքի ամենահայտնի մեդիա դեմքերից մեկն էիր, ում 10-ից 10 ճանաչում էին, բայց այնուամենայնիվ այստեղ համայնքում երբեք նույն փառքը։ Դե հասկան, հա, բայց տենց հիվանդագին չեմ տանում, տենց անկճախտը չի եկել, կորցրեցի կարիերան, դե գնամ հոգեբանական խմբակներ։ Էլի փորձում ես, հիմա սա է, էլի մերոնք են անել, դնել ինչքան որ հնարավոր է, թող ստեղել ծնվի, ստեղել լինի։ Վերջ-վերջել ցավոք սրտի շատանում ենք նաև ստեղ էլ, էլի գալիս են ապրելու, մյուս տարի ժամանակ արդեն շատ-շատ մարդիկ կլինենք, ու ծավալենները կմեծանան, իմ արդեն գա բալանսի
Այդ ծավալների տարբերության պատճառով երբեմն մենք ինքներս մեր արած աշխատանքը չենք հարգում, ու դա շատ օբյեկտիվ պատճառ է։ Ես երբ հիշում եմ, թե ինչպես էի աշխատում տեղի հերոստալիկներում, հասկանում եի, որ համեմատել դա չեմ կարող հայաստանյան հերոստալիկների հետ, ու հիմա, այսպես հպարտությամբ չեմ հիշում իմ արած 7 տարվա աշխատանքը այստեղ։ Նույնը դու իմ կարծիքով բազմաթիվ պրոյեկտներ, բազմաթիվ հաջողություն ունեցած նախագծեր, ու այստեղ վերջերս մի ներկայացում տեսա, որի ռեժիսորը դու էիր։ Հասկանալի է, որ դա պետք է համայնքի մասշտաբների հետ համատենք, իրականության, բեմի, ոչ իրավիճակային, այսպես սիտուացիոն ճիշտ դրսևորումների, բայց ամեն դեպքում դա այն չէ, ինչ մենք տեսել ենք վաղը։ Միան նշանակ, բայց դա չէր նշանակում, որ պետքա մենք մեզ թաղեինք մեր ձեռքով։ Մանավանդ պանդեմիա, COVID, փակ վիճակներ, սա մի ձև այդ ժանգը, եկեք մի ձև մաքրենք, եկեք անենք, սխալվենք, բայց կյանք տանք եւ մեզ, եւ նաեւ այն մարդկանց, որ իմպուլս գնա։ Մնացածը արդեն զուտ մասնագիտական տեխնիկական հարցեր։ Այո, եթե դա լիներ թատրոնը, որտեղ որ մենք առավոտ դուռը կբացենք, փորձ կանենք այնքան ժամանակ, լավ կնստացնենք, լավ կարած կլիներ ու սենց ամեն ինչ բան, ժամով բացել են, մեր ժամով տվել են, ժամով շուշուտ, առաջին անգամ մարդիկ, առաջին անգամ այն բեմ դուրս գալի որպես դերասան ուի, այդ ամեն ինչ ազդեցություն ունի։ Պետք է էփֆի դրվի արվի, բայց միևնույն է, ինձ որ ասում են Ամերիկա, այն որ մատ բան ունի, բանաձև կա, պետք է չվախենաս ամեն ինչ զրոյից սկսելուց։ Ինձ հենց դա է, որ ես շատ լավ ընդունում, զրոն է իմ համար, ստեղ իմ համար ամեն առավոտը զրոյից սկսելը, ու ես միշտ զրոներ դնում եմ, նոր լավ, չէ, այնի մոռացանք, նորից։ Այդպես դու շատ այսպես հպանցիկ սահուն անցար տեղափոխվելու թեման, ու բարդությունների մասին չխոսեցիր, բայց ունեցել ենք, չէ, ունեցել եմ այդ բա, ով չի ունեցել բա։ Այստեղ մարդիկ մտածում են, որ այստեղ շատ հեշտ է հայտնվել ու շատ հեշտ է կյանքը։ Արի խոսենք նաև այդ դժվարությունների շրջանի մասին։ Ես մեկ տարի շարունակ ամեն պատճառ եմ անցալիս, որ մի բան անենց լինի, որ ուղղակի որ ասեն գնաք ստեղից, դուք չեք կարող ստեղ մնալ, չի գիտեմ։ Ձաձագար դուրը ծեծել բեղերով պապկով ասել, պիտի դուք լքեք, դուք ստեղի բան չեք։ Ամեն տեսակ պատճառի, բայց դե մեկ տարի հետո հասկանում եմ, դու տենց ես տենց վերան վարի ես տալիս էլի քեզ, պետք է հետ գալ այդ հոգեկան վիճակի։ Իհարկե հեշտ չի, այլ բան է Ամերիկան, ոչ մի զուգահեռ պետ չի տանել Հայաստանի հետ, իմ կյանքի ապրած ոչ մի զուգահեռ չունի, ու գալիս էստեղ, այ դու ինչպիսին ես, դու այսքան դու ինտերնացիոնալ ես, ինչքան մարդկա քո մեջ, Ամերիկան հետ էլի առաջինը բացահայտում էլ, ինչքան դու կարաս լինես այս մարդկությանը պետ, եթե դուք վեր գալիս էստեղ, այս ամեն ինչի մեջ, այս տարբեր ազգերի մեջ կղզիացած կպած դու ապրում ես, քոնի հետ դու տենց չես ապրում, լիքը մարդկա, որ չի կարում դա հաղթահարի բացվի, որ ապրի, այնտես մնում է, իա կղզին, իա խալին, բերեք խփեք պատին իմ գյուղի տան, ես դե պտի սաղ սարքեմ հայկական բան, չէ, սա ոչ մեկի հայրենիքը չի, ոչ մեկինը չի, արի եկել էստեղ ապրելու, ապրի բոլորի հետ հավասար, բոլորի օրենքներով։ Իմ հետևորդները եւ նաեւ մեր նախագծերը դիտողները վաղուց արդեն նկատել են, որ ես հատուկ վերաբերմունք ունեմ Գլենդերում գտնվող Venus Gift խանութ սրահի նկատմամբ, եւ մեծագույն սիրով միշտ ներկայացնում եմ բոլոր ապրանքները, որոնք ներկայացած են այս խանութում։ Իմ կարծիքով ցանկացած էսթետ, ցանկացած իրեն հարգող տուն պետք է ունենա Բակարա, Սեն-Լուի եւ Լալիկ։ Դուք գիտեք, որ այս խանութում ներկայացած են ամենատարբեր ապրանքանիշներ, բայց ամենակարևորը իմ նշած 3 լյուքսային դասի ապրանքանիշները այս խանութում ներկայացված են ըստ արժանվույն։ Ես այսօր խոսելու եմ Սեն-Լուի, Հերմես ապրանքանիշի մասին, եւ ուզում եմ հպարտությամբ նշել, որ տարածաշրջանում շատ քիչ խանութներ կան, որոնք ներկայացնում են այս շատ հայտնի ապրանքատեսականին եւ ապրանքանիշը, դրանցից բացառիկ խանութներից մեկը Venus Gift-ն է։ Եվ գալով այս խանութ, դու կարող եք ոչ միայն տեսնել շատ ճոխ տեսականի Hermès-ի եւ Saint Louis-ի, այլ նաեւ կարող եք պատվիրել։
Իդեպ այս օրերին երբ շատ դժվար են տեղացնում ապրանքները, երբ հերթեր են, երբ COVID-ով պայմանավորված ամենատարբեր դժվարություններ են, Վենուս Գիֆսում կարողանում են այնպես անել, որպեսզի ձեր ապրանքը, ձեր պատվիրած ապրանքը ժամանակին տեղացնի։ Ես այս պահին առաջարկում եմ լռել եւ հեռանալ կադրից եւ թողնում եմ կադրը մեր օպերատորին եւ մեր մոնտաժող վարպետին, ով կներկայացնի Սեն Լուի եւ Հերմեսի համագործակցության արդյունքում ծնված ապրանքներ, որոնք ուղակի աչք են շոյում։ Նայեք, եկեք եւ իհարկե ձեռք բերեք այս ապրանքները, որոնք իդեպ ոչ միայն օգտագործելու համար են հարմար, նաեւ իմ կարծիքով շատ ճիշտ ինվեստմենտ են ապագա սերունդների համար։ Lions Partners Insurance ընկերությունը առաջարկում է ապահովագրական ընկերությունների լավագույն փաթեթը։ Մենք իհարկե երբեմն այցելելով ապահովագրական ընկերություններ ընտրում ենք ստիպված։ Այսինքն մեզ առաջարկվող տարբերակները խիստ սահմանափակ են, որովհետև այդ ապահովագրական ընկերությունները աշխատում են խոշոր ընկերություններից ընդհանրապես մի քանիսի հետ։ Lions Partners Insurance-ը ապահովագրական ընկերությունների իսկական հանրախանութ է, որտեղ դուք կարող եք գտնել ամենալավ տարբերակները, ամենամատչելի եւ ամենաճշգրիտ գներով ու միաժամանակ իհարկե այն փաթեթները կարող են հարմար լինել ոչ միայն ձեր, այլ նաեւ ձեր ընտանիքի համար։ Երեք կարևոր հանգամանք, որը մշտապես ուշադրության կենտրոնում է Lions Partners Insurance ընկերությունում՝ ապահովություն, հարմար առաջարկներ եւ արագ լուծումներ։ Այս 3 տարբերակով Lions Partners Insurance ընկերությունը ընդամենը մի քանի օրում կլուծի ձեր կյանքի ապահովության կարևորությունը։ Երեխեքի դաստիարակության հարցում տես շատերը դա խնդիր են տեսնում, այս հասարակությունը եւ այլն։ Ես վերջերս ինձ համար բացահայտեցի, թե որքան այսպես նրբանկատ երեխաների ժամանակ տրամադրող հայր ես, ֆուտբոլի ես տանում, տարբեր հատվածներ դրանց եւ այլն։ Այ վարորդ եմ, հայրը նաեւ վարորդ է։ Այդ երեխաների մեծացնելու միջավայրի հետ կապված քեզ համար կան խնդիրներ։ Դե շատ մեծ դաստիարակչական աշխատանք ամենամեծ ազդեցությունը տանից է սկսվում։ Շնորհակալություն տիկնոջս, ինքը մանկավարժ լինելով այդ հոգեբանությունը հասկանում է շատ լավ։ Ինքը իսկական տղա մեծացնող մայր է, էլի, այդ sense ասեմ։ Ամեն ինչ տնից պետքա դրվի ու ամեն ինչ մի հատ տարիք կա, որ շատ ուժեղ սենց ուշադրության կենտրոնում էլ ամեն շար, ամեն վարքագից ու փորձես հարգելով իր անձը, քիչտեղ շուտ են մեծանում, չէ՞, որ սենց անձնավորվում են, չէ՞, դպրոցն էլ ասում։ Ես կնեղացնեն մեզ դիմեք դուք առը հարգելով, բայց այդ process-ները տնից է սկսվում։ Զբաղվածություն տալ անպայման, անպայման զբաղվածությունը բան չի, որ լացումը iPad-ը տվեք, ձայնը կդրի։ Չէ, ես ինձ ժամին iPad-ը, այն ինձ ժամին, է, նա, այսինքն հորինել, դա մի հատ տարիքային ժամանակահատվածը, որ մեզանից պահանջում է, այո, ուշադիր լինել։ Ու ես դա անում եմ այդ սիրով։ Սերունդների միջև տարբերությունը նաև ակնհայտորեն շատերի դեպքում երևում են իրենց առած աշխատանքի պարագային։ Օրինակ, շատ հումորի ոլորտի մարդիկ չեն կարողանում հումոր գրել, որը կհետաքրքրի ժամանակակից սերնդին։ Այդ քո դեպքում քեզ ինչպես է թվում, կկարողանաս դու ադապտացվել այն Instagram-յան պահանջներին կամ այն նոր popcorn ժանրի հումորին, որը 15 վայրկյան հետո մոռանալու են։ Չէ։ Չէ, ես ժամանակին ժամանակը տանում եմ իմ ժամանակներ, իմ ժամանակների աչքերի մեջով, եւ այդ հակասությունները ծնում են հումոր։ Չեմ կարծում, որ ես տենց առավոտի ծիրիկում իրոք ես նենց զվարճալի ցույց կտամ, թե ինչ եմ կերել կամ ինչ եմ հակել կամ ինչ եմ քշում։ Ես ավելի բեմ օրգանիկ հանդիպում միջավայրի դերասան, ստեղծագործող, այսպես ասեմ, հա, որովհետեւ երբ որ մարդը գալիս է թատրոն կամ հումորային հաղորդման ակումբ, ինքը արդեն նաստրայվեց, որ ուղեղը կարգավորված է դեպի դա, դեպի պոզիտիվ, դեպի գալու, ուրախանալու եւ այլն։ Ինչ վերաբերում, երբ որ դու հումոր ես անում ընդամենը այս քարակուսի սեվ գույնի բանով ու կցում ես, դա
Martha mecă jgainațața naiom, mecă neghvațața naiom. Dar ce nu miciavă, ce ți-a spus, îmi dream asin ce e. Mecă ce gîdem, uraha mecă khmața. U bolorn el artahaitvelu iravunk unen u սկսվում ատեստա չունի միջավայր ու չունի տրամաբար։ Չունի միջավայր, բա ոնց որ դու եկել ես տունը հանգստանալու, ես մտնեմ քո տուն ասեմ, խնդա, որ դու չես ասի գնաս տեյից էլ։ Ճիշտ ես ասում, դա ես դրա մասը չի մտածել։ Դրա համար ամեն միջ իա սկուտեղը պետք է ունենա, իա տեղն ու տարածք միջակա։ Այո, այդ ակումբում կանեմ, այդ ակումբից հատվածները կգցեմ, որը էլի մեծ ու երկար տարիներ կապրեն, որտեղ ինքը մշակված, մտածած է ապրելու ու ապրեցնելու համար, ոչ թե միան հենց միանգամյա օգտագործման։ Տեսեք, պարիկ եմ դրել sense բաներ եմ կանում անում։ Կամ ուրիշի ձենիտակ ես խաղամ, բան չգիտեմ։ Այ կան ժամանակակից հայկական հումորում, հիմա այն մարդիկ, ովքեր mainstream-ում են, դեմքեր, ում դու համագրում ես, ում արած հումորը քեզ հետաքրքիր է։ Այս աղջիկները, մի աղջիկ կա, ոնց որ ինչ էր անում, Վանուհի, Վանուհի, Վանուհի։ Վանոյան, հա, Լիանա Վանոյան։ Վանոյան, լավնա, գունավորա։ Բայց կերպարները լավն են, լիվոլա բովանդակություն դրվի, ինքը շատ լավն է, ինքը շատ օրգանիկ աղջիկ է, այս քառակուսում ես, չգիտեմ բեմի վրա ինչպիսին է։ Վաղ էստեր նաև ստենդափի երեկոներ էիր անում և ժամանակ առ ժամանակ դեռ անում ես, այ ինչպիսին են էստեղի հանդիսատեսը քեզ համար, շատ հաճախ մի միտք է հնչում, որ այն հումորի վրա, որ Հայաստանում են ծիծաղում, էստեղ չեն ծիծաղում և հակառակը։ Այդ ադապտացումը կա, դա կա, մայր ջան, դա կենցաղից է, ինքերդ ասած, այնտեղի կենցաղը ուրիշ, այնտեղի կենցաղով ես անում, այստեղ ուրիշա ռիթմը, բանը, այստեղ մարդիկ շատ-շատ է, որ ինֆորմացված էլ չեն, երբեմն ասենք հումորը անելուց պետք է մի հատ դրա ինֆորմացիան տաս, որ հետո հումորն անես, այս զբաղված է մարդը, չգիտի, ասենք հումոր ես անում, ինչ որ մի հատ այս վերջին ամենա ռեյտինգային ֆիլմի մասով ինքն էլ չի նայել, ինֆորմացված լինել նա էլի, տարբերությունը մի քիչ դա է, որ բայց դեստեղ ես դա էլ եմ հասկացել, դա էլ եմ փորձում եմ գտնել դրա ճանապարհներն ու բանալին մարդկանց, ինչ ուզում ես արա, մեկը պետքա քեզ հասկանան, հիմա ինչ ոնց ես ուզում ասես, ասա դեմից ինչ ես ասում, նոր ասա, կամ արանենց ոնց որ բանը չի կարելի անել, ասել սենց է ճիշտը, սենց պետք է անեմ ու չհասկանան քեզ, ու չեն հասկանա, հիմա այս տարածության մեջ տենց են ընկալում, մի քիչ կարող դանդաղ, մի քիչ կարող բացելով, մի քիչ կարող շատ է թաղեմ բոյդ հումորը, ասենց ասեմ, բայց դա էլ պետք անես, բերես մարդուն, վերջում նա էլ դնես հետը։ Վաղ դու կարծում ես, որ դեռ ունես քո տեղը հայկական հումորում։ Ես այդտեղի պայքարը չեմ տարել, անկեղծ ասած։ Գուցե պայքար չես տարել, բայց կարծում ես, որ ունես դեռ տեղ։ Եթե ամեն անգամ ամեն ասելիք ունենալուց, ասենք հիմա պատրաստում եմ, որ ուզում եմ դեկտեմբերին դնել, էլի իմ տեղն է, ամեն օր չեմ, էլ եմ ասում, ամեն օրով չի տեղը պահելը, կարող է մեկ տարվա մեջ թողես բան գնաս, մինչև հաջորդ մի տարի, կարող է մյուս տարի էլ չլինի, երկու տարի հետո, պիտի լցված լինես, որ ասես, ոչ թե այդպես… Բացի քո ասելիքից, ըստ քեզ մարդիկ սպասում են քո ասելիքին։ Դե հարկասոր գալիս են մարդիկ, շնորհակալություն այդ սերունդին, ովքեր որ հետևել են ինձ, միասին ենք մեծացել, վերջի վերջո այդ մարդը ծափահարություններով է ինձ բերել պահել բեմի վրա, վերջի վերջո ես էլ պատասխանատու եմ այդ ծափերի համար, միշտ պիտի վերադարձնեմ էլի։ Իսկ այն մարդիկ, ովքեր ցավոք հնարավորություն մեծ դահլիճներ չլինեն, դա կարևոր չի, մանավանդ այստեղ դա թող լինի, թող 150 հոգի լինի, բայց իմանամ այդ 150 հոգի մտածող, միասին մտածող մարդիկ կան։ Իսկ այն մարդիկ, ովքեր կարոտում են ու ցավոք հնարավորություն չունեն այստեղ տեսնելու քո ստենդափը եւ այլն, միացնում են 32-ի 5 վիդեոներ ու նայում, այ իրենց ինչ ունես ասելու։ Ուզում եմ ասեմ, միացեք իմ էջին անպայման, ես այնտեղ գցում եմ իմ բոլոր վիդեոները, ինչքան հնարավոր է կտորներով, ամբողջ մատերիալը չեմ ուզում գցեմ, ինչ էգոստիություն եմ անում, որովհետև դա պարբերաբար խաղում եմ, տրամադրություն գտեք այդ իմեջերին հետևեք, ես անպայման ուզում եմ այնտեղ ամիսը մեկ ինչ-որ մի հաստատ մի նոր բան գցում եմ, շնորհակալություն, որ ինձ հետ եք ու հետևում եք ու ինձանից երբեմն իրոք մեկ-մեկ շատ խիստ պահանջում են էլի կոմենտներում, բա ուր ես, հել մի հատ ասա, ցույց տուր սրան, ցույց տուր սրան, ամեն ինչ
ցույց կտանք։ Շնորհակալություն Վահագ, ժամանակ գտնելու իմ հարցերին պատասխանելու համար, քիչ նոստալգիկ ստացվեց հաղորդումը, բայց հետաքրքիր։ Շնորհակալություն նաև քեզ, շնորհակալություն Ռավերի համար, հաջողություններ։ Շնորհակալություն։ Եվ լավ ու հետաքրքիր հյուրեր։ Շնորհակալություն։ Ամեն մարդ իր գործը պետք է անի։ Ձեզնից շատերը իհարկե կարող են պլանավորել, կարող են գտնել ավիատոմսեր եւ ամրագրել անգամ հյուրանոցներ, սակայն այդ ամենը իհարկե հենց տեղում ազդելու է ձեր նյարդերի վրա, գրպանի եւ միաժամանակ իհարկե հանգստի որակի։ Այդ առումով լավագույն մասնագետները աշխատում են Joy Tours and Travel ընկերությունում, որը արդեն տարիներ շարունակ էստեղ Լոս Անջելեսում ապահովում է մեր հայրենակիցների ու ոչ միայն նրանց հանգիստը, միաժամանակ իհարկե ուղևորությունները ինչպես Միացյալ Նահանգների ներսում, այնպես էլ Միացյալ Նահանգների սահմաններից դուրս, ու երևի ամենակարևորը Հայաստան ուղևորությունները Joy Tours and Travel-ի հետ միշտ հետաքրքիր են, փափուկ եւ իհարկե ապահով։ Այսօր մենք հենց այստեղ ենք, ինձ կօգնի Զարան, Զարա ողջույն։ Ողջույն մեր ջան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել այս ամենազբաղված ձեր ժամանակաշրջանում։ Զարա, ինձ ամենաշատը հետաքրքիր է, թե ինչպես եք կարողանում մշտապես երկար տարիների ընթացքում գոհացնել բոլորին եւ ուղարկել լավագույն վայրերը ամենամաչելի գներով։ Շատ ճիշտ բան ես ասում, գոհացնել բոլորին շատ դժվար մի բան է, բայց միգուցե նրանով, որ մենք հոգ ենք տանում մեր հաճախորդների մասին սկզբից մինչև վերջ, այսինքն մեր գործը չի կայանում նրանում, որ մենք պարզապես վաճառք ենք անում, միգուցե այդպես թվա, բայց դա բոլորովին այդպես չի, մեր գործը customer service, հա, այսինքն հաճախորդների սպասարկում սկզբից մինչև վերջ, տոմսը գնելու պահից, այսինքն այն պահից, երբ նրանք մտնում են մեր օֆիս, մինչև ամբողջ նրանց ճանապարհությունը վերցված եւ երբ նրանք հետ են վերադառնում, նոր մենք շունչ ենք քաշում։ Ես կարող եմ նաեւ փաստել, որ բոլոր դեպքերում Joy Tours and Travel ընկերությունը ձեզ միայնակ չի թողի ամենատարբեր օդակայաններում եւ ամենատարբեր հյուրանոցներում օրվա ցանկացած ժամի ուղևորության ընթացքում նրանք հասանելի են եւ կարողանում են կոորդինացնել ամենը։ Զարա, սա շատ երևի կարեւոր հանգամանք է, որովհետեւ ինչ ենք մենք տեսնում ամենուր, մի անգամ գնում ես որևէ ինչոր ավիատոմս կամ հյուրանոցը ամրագրում ու հետո արդեն ինքդ պետք է գլուխ անես այդ ամենից։ Լավագույն դեպքում նրանք գունավոր մարկերով նշում են օդակայանը եւ ժամը։ Ձեր դեպքում այդ գունավոր մարկերը վերցրած գալիս եք։ Շատ հաճելի կլիներ, որ այդպես լիներ, մեր գործը շատ ավելի հեշտ կլիներ, որ դրանով ավարտվեր, բայց իհարկե ոչ, քանի որ միգուցե մենք ենք շատ ավելի պատասխանատվություն մեր վրա վերցնում, միգուցե, բայց մենք այդպես ենք աշխատում, մենք այլ կերպ չենք կարող, որտեվ մարդիկ ունեն այդ օգնության կարիքը, դրա համար էլ օգտվում են մեզանից, որովհետև եթե մարդիկ պատկերացնեն աշխարհը, պատկերացնեն ամեն ինչը շատ լավ, չեն ունեն այլևս մեր կարիքը։ Դրա համար մենք գտնում ենք, որ այո, մարդիկ պետք է ստանան այդ սերվիսը, պետք է ստանան աջակցությունը եւ ցավոք սրտի որ ժամին էլ որ դալին, ցավոք սրտի մեզ, բայց որ ժամին էլ դալինի, մենք այո մատուցում ենք այդ սերվիսը, որպեսզի մարդիկ իրենց ապահով զգան եւ պաշտպանված։ Դե դա հիանալի է։ Բոլորին խորհուրդ եմ տալիս նաեւ հետեւել Joy Tours and Travel-ի Instagram-յան էջին, Հակոբը եւ Զարան շատ են ճանապարհորդում, իրենց ճանապարհորդական լուսանկարներով ու վիդեոներով կիսվում են նաեւ մեզ հետ եւ այդ նույն որակի լավագույն մատչելի տարբերակներով հանգիստը կարող են ապահովել նաեւ ձեզ։ Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամայն նոր մեքենա, մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զրո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը՝ լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն ձեղջերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն, մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ Let's
story you're about to hear is true.